ասում է Պուտինը վերելա Նիկոլին ու դա Զատուլինը հայտարարել է որ 21 թվին էլ են օգտը իրանք Նիկոլին ինչի համար ասում եմ դա նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի համար երբ 9-րդ կետը նա կանի նա իր միսիան ավարտածա նույնը ռուսը նրան տապալելու է այս հարցը եմ ասում որ ու այդ սաղ համադնելու է համադրելու է իրար հետ համ միջանցքի ճեղքումը կարա Նիկոլ Աստավկայի թա մի 5-10 օրվա մեջ միջանցքի ճեղքում անեն կարա ճեղքումը լինի նոր 5-10 օր առաջ Նիկոլի Աստավկից ես կարծում եմ այդ խառը մոմենտով պետք է անեն որ Հայաստանում վարչապետ էլ չլինի որպեսի պատասխանատվությունը ոչ մեկի վրա չմնա բայց հետո ինչ կա մեղքը բարձր Նիկոլի վրա այդ հետո ինչ դրանից հետո ինչ հետո Նիկոլը պետք է սպանվի ինքը ասում եմ ինձ ես ես մի բան ասեմ իմ նման մեկը իշխանության գա Քյալպատինով Նիկոլից ցուսմուկ կկորզի Քյալպատինով Քյալպատին այլն չգիտեմ ինչ են ասում ուզեմ ասեմ Նիկոլը սաղ կպատմի որ իրան ով է ինչ հանձնարարություն Պուտինը երբ ասե ՕԴԿԲ-ի դեմ չխոսաս երբ ասե ՕԴԿԲ-ի դեմ խոսա երբ ասե գնաց ճանաչի բանը Նիկոլը մեկու մեջ ասաղ տոշնի ասում է ինքը կայնավ ասում են Պրագայում ինքը ճանաչել է բանը Ղարաբաղը բանին ադրբեջանի կազմում ինքը ասում է Պուտինն ավելի շուտ ճանաչել իհարկե սուտ չի ասում բայց ինքը նոյեմբերին նույն ամսվա հոկտեմբերի վերջին էր թե նոյեմբերին էր որ Ալիևը Սոչիում հանդիպան ինքը ասեց ես ձեր հետ պայմանավորված ինչ ընդ է խոսացել են բոլորը ձեր հետ պայմանավորված ու համաձայնեցրած եմ խոսացել այսինքն Պուտինն իրան ասել է կետաս Պրագայում կհայտարարես որ դու ճանաչում ես հետի որտեղ ես խոստացել եմ Էրդողանին ու Ալիևին բայց շարը գցում են իր վրա բայց եթե ես իրան Իմ նման մեկը Քյալպատինով ասեք սիգարետը մատերին վառելով կներեք էլի սիգարետը որ դնի հա հանցերի մատերին ասի հլը պատմի այդ ոնց է եղել ձեզ թվում է Նիկոլը այնպես Պավլիկ Մարոզովա էլի չի հայտնելու հա թե Օլեգ Կաշևոյն է դառը նա արագ-արագ սաղ պատմելու է որպեսի չպատմի դա նրան սպանելու են նորից եմ կրկնեմ կամ Նովիչոկը դրանը քսելու են որի այս դեպքում 3 հատ է կարալնի մի հատ էլ մեկին մի հատ փող տան իրանց ագենտին Ասեն խփի քեզի կսարկեք Սողոմոն Թելիրյան։ Ժորտը զաթի հակված է, էլի դրան հեշտ կուտի է դի։ Կասի ինչ է խոսում։ Ով ասում ԿԳԲ-ն ասպանը, մենք արժանապատիվ ազգ ենք, ոնց որ Թելիրյան ենք ունեցել, չգիտեմ ես ենք ունեցել։ Իրան մնում է կամ ինֆակտը ստանա, կամ մի հատ մեկը խփի ասեն էսի Սողոմոն Թելիրյանի ժառանգներ բան հարազատ փոքիներ։ Եվ երրորդը, որ էտա Ռուսաստան փախտի, ոնց որ Յանուկովիչը։ Ու այն բանի պես գազի բալոնը պայթի միամիտ մեռնի։ Այս է, դրա ճակատագիրը հետա, դա բացառված է երրորդ, չորրորդ տարբերակ չկա։ Բայց նրա մի հատ շանսեն է, որ ինքը համ այսօր իմ խորհուրդը լսի, համ չխոսա ՕԴԿԲ-ի դեմ։ Ու ինչքան ՕԴԿԲ-ի դեմ խոսա դա ռեալ դարձնի, հիմքերը ապահովի, այնքան իր մահը ավելի շուտ է գալու։ Ավելի լավ է չխոսա ձգձգի, իր մահն էլ կձգձգվի։ Գուցե գա մի իրավիճակ տարվա վերջին, օրինակ Վրաստանում կարող է իշխանապահություն տեղի ունենա, արևմտամետները գան, մի ուրիշ իրավիճակ առաջանա, այդ Զանգեզուրի միջանցքի հարցը ձգձգվի, մի քիչ ուրիշ ձևի հնարավորություններ առաջանա, իր կյանքն էլ փրկվի։ Բայց եթե ինքը ինչքան ինտենսիվ գնա դրան, այնքան ինքը անխուսափելի մահելը Իրանով պրծնեն լավ է։ Այն բոլոր մարդիկ իր շրջապատի, ովքեր տիրապետում են որոշակի գաղտնիքների, ԿԳԲ-ի հետ կապված, բոլորին սպանելու են։ Դրանում կարող չկասկածեք, ինքն էլ թող չկասկածի։